Հրատապլուր, մենք լաչինի միջանցքում մաքսակետ կբացենք, Ալիևի սպառնալիքը Բրյուսելից, FaceTime 247 կետրոն գրում է։ Բրյուսելում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլթենբերգի հետ հանդիպումից հետո կայացած մամուլի ասուլիսի ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը սկանդալային հայտարարություն է արել։ Զանգեզուրի միջանցքի բացման մասին կետը նախատեսված է եռակողմ հայտարարության մեջ։ Սա պարտավորություն է Հայաստանի համար։ Զանգեզուրի և Լաչինի միջանցքում անցքներում մուտքի ռեժիմները պետք է լինեն նման։ Զանգեզուրի միջանցքի իրավական ռեժիմը պետք է լինի նույնը, ինչ Լաչինի միջանցքում է։ Նա նշել է, թե եռակողմ հայտարարություններում ասվում է, որ Բաքուն ապահովում է անվտանգություն եւ մուտքը դեպի Լաչինի միջանցք։ Ի պատասխան Երևանը պետք է ապահովի նույն անխոչընդոտ մուտքը դեպի Զանգեզուրի միջանցք։ Լաչինի միջանցքում մաքսակետ չկա։ Ըստ այդմ Զանգեզուրի միջանցքում մաքսակետեր չպետք է լինեն։ Եթե Հայաստանը ցանկանում է վերահսկել ապրանքներն ու մարդկանց, մենք Լաչինի միջանցքում մաքսակետ կբացենք, հավելել է նախագահ Իլհամ Ալիևը։